Կլինիկական սրտաբանություն, մաչելի մեկնաբանություն։ Ողջունում եմ բոլորիդ։ Ես Ֆլորա Մուրադյանն եմ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Հետբուհական Շարունակական Կրթության Ֆակուլտետի Սրտաբանության ամբիոնի ասիստենտ։ Աշխատում եմ Էրեբունի Բժշկական Կենտրոնի Անհետաձգելի Սրտաբանության բաժանմունքում։ Զարկերական հիպերտենզիաների բուժական մոտեցումներն ըստ միջազգային ուղեցույցների։ Հիպերտենզիայի բուժումը նպատակ ունի ապահովել զարկերակային ճնշման կայուն և լիարժեք իջեցումը մինչև թիրախային թվերը, այսինքն 140-90 մմ սնդիկի սյունից ցածր, պաշտպանել թիրախ օրգանները, սիրտը, անոթները, ուղեղը, երիկամները, կանխել բարդությունները, սպասվող սիրտ-անոթային բարդությունները, լավացնել կյանքի որակը, բարձրացնել աշխատունակությունը։ Զարկերակային հիպերտենզիայի բուժումը սկսելիս պետք է հաշվի առնել ռիսկի գործոնները, հիվանդի կենսակերպը, զարկերակային հիպերտենզիայի աստիճանը և հիվանդության ընթացքը։ Շատ արագ վերհիշենք զարկերակային հիպերտենզիաների ռիսկի գործոնները, որոնք բաժանվում են երկու խմբի՝ չփոփոխվող, դրանք են սեռը, տարիքը և ժառանգականությունը, և փոփոխվող, ստրեսը, կերակրի աղի, ալկոհոլի, սիգարետի չարաշահումը, դիսլիպիդեմիան, ածխաջրտային փոխանակության խանգարումը, շաքարային դիաբետը, հիպոդինամիան և ճարպակալումը։ Խնդրում եմ ուշադրություն։ Զարկերակային հիպերտենզիաների բուժումը սկսվում է սիրտ-անոթային ռիսկի գնահատումով։ Սիրտ-անոթային ռիսկ ասելով, ի նկատի ունենք զարկերակային գերճնշման հետևանքով սպասվող սիրտ-անոթային բարդությունները առաջիկա 10 տարիների ընթացքում։ Աղյուսակը վերցված է Սրտաբանության Եվրոպական ասոցիացիայի ուղեցույցներից։ Տարբերում ենք սիրտ-անոթային ռիսկերի 4 աստիճան. ցածր, միջին, բարձր և շատ բարձր սիրտանոթային ռիսկեր, որոնք աղյուսակում գունավորված են, ինչպես տեսնում են կանաչ, դեղին, նարնջագույն և կարմիր գույներով։ Իդեպ աղյուսակը մեծ կլինիկական կիրառություն ունի, ոչ մի բարդ բան չկա, այս աղյուսակը ընկալելու մեջ հավատացեք, հաջորդ դասախոսության ընթացքում ես մանրամասն կմեկնաբանեմ այն և ինքներդ կկարողանաք կիրառել այն։ Ահա նույն գույները տեսնում ենք նաև հաջորդ աղյուսակում։ Այս աղյուսակը ցույց է տալիս, ինչպես սկսել զարկերակային հիպերտենզիաների բուժումը գնահատելով սիրտանոթային ռիսկերը։ Ցածր, միջին, բարձր կամ շատ բարձր սիրտանոթային ռիսկերի դեպքում զարկերակային հիպերտենզիայի բուժումը պետք է սկսել կենսակերպի փոփոխությամբ։ Ցածր ռիսկի դեպքում պետք է սպասել մի քանի ամիս, հետո նոր ավելացնել հիպոտենզիվ պրեպարատ, եթե չունենք ցանկալի արդյունք։ Միջին ռիսկի դեպքում պետք է սպասել մի քանի շաբաթ, հետո ավելացնել հիպոտենզիվ պրեպարատ, իսկ բարձր և շատ բարձր ռիսկի դեպքում հիպոտենզիվ պրեպարատը ավելացվում է անմիջապես կենսակերպի փոփոխության հետ մեկտեղ։ Խնդրում ուշադրություն, մենք կարող ենք չունենալ զարկերակային ճնշում, բայց ունենալ բարձր սիրտ-անոթային ռիսկ, բարդությունների հավանականություն։ Այս դեպքում զարկերակային ճնշումը կորեկցիայի կարիք չունի, բայց կենսակերպի փոփոխությունը կրկին անպայման պետք է բացատրել պացիենտին, որպեսզի ինքը կարողանա ճիշտ ապրել։ Իսկ թե ինչպես է տեղի ունենում այս ամենը, ես ավելի մանրակրկիտ կանդրադառնամ հաջորդ դասախոսության ժամանակ։ Ամրապնդեմ ասվածը մի քանի խորհուրդներով։ Բարձր և շատ բարձր սիրտ-անոթային ռիսկի դեպքում հիպոտենզիվ թերապիան պետք է սկսել անմիջապես զուգակցելով կենսակերպի փոփոխության հետ։ Ցածր կամ միջին սիրտ-անոթային ռիսկի դեպքում հիպոտենզիվ թերապիա պետք է ավելացնել այն դեպքում, երբ մի քանի շաբաթ կամ ամիս կենսակերպի փոփոխությունից հետո զարկերակային ճնշումը շարունակում է մնալ թիրախային թվերից բարձր, այսինքն 140-90 մմ սնդիկի սյունից բարձր։ Մեծահասակների մոտ մինչև 80 տարեկան, եթե սիստոլիկ զարկերակային ճնշումը բարձր է 160 մմ սնդիկի սյունից, խորհուրդ է տրվում իջեցնել այն մինչև 140-150 մմ սնդիկի սյուն, ոչ ավելի ցածր։ Իսկ 80 տարեկանից բարձր պացիենտներին կարելի է այս ցուցանիշներին ձգտել, եթե հիվանդը գտնվում է ֆիզիկական և հոգեկան բարենպաստ վիճակում։
Բարձր նորմալ զարկերակային ճնշումը կամ իզոլացված զարկերակային հիպերտենզիան երիտասարդների մոտ բեղորայքային բուժման կարիք չունի։ Սա իմ սիրելի սխեմաներից մեկն է։ Իրականում այն համարում եմ թերապևտի զենքը, քանի որ ցույց է տալիս, թե ինչպես պետք է ընտրել պրեպարատը, ինչի հիման վրա, ինչ ճանապարհով գնալ մոնոթերապիայի, թե բազմակի կոմբինացված թերապիայի ճանապարհով, և քայլ առ քայլ ներկայացնում է, թե ինչպես պետք է շարունակել արդեն սկսված բուժումը, ավելացնել դոզաները, թե ավելացնել այլ պրեպարատներ, և ինչպես շարունակել մինչև ցանկալի թիրախային թվերի հասնելը զարկերակային ճնշման։ Ընտրության հիմքում իհարկե ընկած է սիրտանոթային ռիսկերի գնահատումը։ Եվրոպական սրտաբաների ասոցիացիայի ուղեցույցներում առաջարկվում է ցածր և միջին սիրտանոթային ռիսկի դեպքում ընտրել մեկ պրեպարատ, բուժումը սկսել մեկ պրեպարատով, մոնոթերապիայով։ Բարձր կամ շատ բարձր սիրտանոթային ռիսկի դեպքում միանգամից խորհուրդ է տրվում բուժումը սկսել երկու պրեպարատի կոմբինացիայով, բազմակի թերապիայով, այսինքն։ Հիմա, եթե մենք արդեն բուժումը սկսել ենք ցածր կամ միջին ռիսկի դեպքում բուժումը սկսել ենք մեկ պրեպարատով և չունենք ցանկալի արդյունք, ապա առաջարկվում է 3 ճանապարհ բուժումը շարունակելու։ Մի դեպքում ընտրված պրեպարատը կարելի է փոխարինել այլ մեկ ուրիշ պրեպարատով, միջին թերապևտիկ դոզաներով։ Երկրորդ ճանապարհն այն է, որ կարելի է ընտրված պրեպարատը հասցնել մաքսիմալ թույլատրվող դոզաների։ Երրորդ դեպքում եվրոպական ուղեցույցները խորհուրդ են տալիս ընտրված պրեպարատին ավելացնել ևս մեկ պրեպարատ, այսինքն միանգամից անցնել կոմբինացված թերապիայի։ Բնականաբար, եթե բոլոր դեպքերում չունենք համապատասխան արդյունք, ավելացնում ենք կամ մոնոթերապիան մաքսիմալ դոզայով, կամ արդեն մաքսիմալ դոզային ավելացնում ենք երկրորդ պրեպարատը մաքսիմալ դոզայով, երկու դեպքում էլ տեսնում ենք երկու պրեպարատները հասցնում ենք մաքսիմալ թույլատրվող դոզաների։ Եթե չունենք ցանկալի արդյունք, շարունակում ենք բուժումը, փոխում ենք պրեպարատը, բուժման մեջ կիրառում ենք այլ երկու պրեպարատների կոմբինացիա կամ ավելացնում ենք ևս մեկ երրորդ պրեպարատը և հասցնում թույլատրվող եռակոմպոնենտ մաքսիմալ բուժման։ Այն դեպքում, եթե մենք ունենք բարձր կամ շատ բարձր սիրտանոթային ռիսկ, միանգամից ընտրում ենք բազմակի կոմպոնենտային թերապիա։ Արդյունքի բացակայության դեպքում հասցնում ենք մաքսիմալ դոզայի մեջ ընտրած կոմբինացիան կամ ավելացնում ենք երրորդ պրեպարատը։ Եթե մաքսիմալ դոզայի վրա մենք չունենք ցանկալի արդյունք, ապա փոխում ենք մեր կոմբինացիան, ավելացնում ենք երկու այլ պրեպարատների համադրություն և մյուս ճանապարհով եռակոմպոնենտ, այս միջին թերապևտիկ դոզաներով եռակոմպոնենտ բուժումը բարձրացնում ենք, հասցնելով նրա մաքսիմալ թույլատրվող դոզաների։ Վեցանկյունը ներկայացնում է զարկերակային հիպերտենզիաների բուժման մեջ կիրառվող պրեպարատների հիմնական խմբերը և նրանց ցանկալի թույլատրելի զուգակցումները։ Թիազիդային դիուրետիկներ, անգիոտենզինային ռեցեպտորների բլոկատորներ, կալցիումի անտագոնիստներ, անգիոտենզին փոխակերպող ферմենտի ինհիբիտորներ, բետա-բլոկատորներ և այլ հիպոտենզիվ պրեպարատներ, այդ թվում կենտրոնական ազդող կամ պերիֆերիկ ալֆա-բլոկատորներ։ Կանաչ հոծ գծերով ներկայացված են պրեպարատների ցանկալի, թույլատրելի, լավագույն զուգակցումները, որոնց արդյունավետությունը և ապահովությունը օրգանիզմի վրա ապացուցված են բազմակենտրոն կրկնակի կույր ռանդոմիզացված հետազոտություններով։ Ահա թիազիդային դիուրետիկները ցանկալի է զուգակցել անգիոտենզինային ռեցեպտորների բլոկատորների հետ, կամ կալցիումի անտագոնիստների հետ, կամ անգիոտենզին փոխակերպող ферմենտի ինհիբիտորների հետ, բետա-բլոկատորների հետ, նրանց զուգակցմանը պետք է մոտենալ վերապահորեն։ Առաջին սերնդի բետա-բլոկատորների հետ նրանց համադրությունը ցանկալի չէ, երկրորդ և երրորդ սերնդի բետա-բլոկատորների հետ թիազիդային կամ թիազիդանման դիուրետիկների համադրությունը թույլատրվում է։
Անգիոտենզինային ռեցեպտորների բլակատորները ցանկալի է կիրառել կալցիումի անտագոնիստների հետ եւ անգիոտենզին փոխակերպող ферменտի ինհիբիտորները նույնպես ցանկալի է կիրառել կալցիումի անտագոնիստների հետ։ Կարմիր գծով ներկայացված է հակացուցում երկու խմբի պրեպարատները, ԱՊԵ-ի ինհիբիտորները եւ անգիոտենզինային ռեցեպտորների բլակատորները միաժամանակ նշանակել չի թույլատրվում, հակացուցված է։ Այլեն բրիտանական նայսի մոտեցումները զարկերակային հիպերտենզիայի բուժման մեջ։ Բրիտանացի մեր կոլեգաները զարկերակային հիպերտենզիայի բուժման հիմքում դնում են ոչ թե սիրտանոթային ռիսկը, այլ տարիքը պացիենտի։ Ահա նրանք բաժանում են պացիենտների երկու խմբի՝ 55-55 տարեկանը և 55 տարեկանից բարձր։ Պացիենտներ, ովքեր մինչև 55 տարեկան են, առաջին քայլով խորհուրդ է տրվում ընտրել անգիոտենզին փոխակերպող ферменտի ինհիբիտորներ։ 55 տարեկանից բարձր առաջարկվում են կալցիումի անտագոնիստներ։ Եթե ճնշումը չի հասնում թիրախային նպատակային թվերի, երկրորդ քայլով արդեն խորհուրդ է տրվում համադրել ԱՓՖ ինհիբիտորները եւ կալցիումի անտագոնիստները։ Երրորդ քայլով խորհուրդ է տրվում ավելացնել դիուրետիկներ, իսկ 4-րդ քայլում արդեն, բնականաբար եթե ունենք ռեզիստենտ զարկերակային ճնշում, այս 3 եռակոմպոնենտ թերապիային նոր խորհուրդ է տրվում ավելացնել ալֆա բլոկատորներ, բետա բլոկատորներ, այլ միզամողներ, ինչպես նաև միներալոկորտիկոիդային ռեցեպտորների անտագոնիստներ։ Հիպոտենզիվ թերապիան պետք է լինի անընդհատ։ Զարկերակային ճնշումը իջեցնող պրեպարատները պետք է խմել մշտապես։ Չի կարելի դեղորայքը կտրուկ դադարեցնել։ Սպիտակուցային սնունդը կարող է ընկճել դեղորայքի ներծծումը։ Դեղորայքը պետք է խմել մոտավորապես 100 մլ սենյակային ջերմաստիճանի ջրով, միայն ջրով եւ ոչ թե հյութերով, գազավորված կամ այլ հեղուկներով։ Թերապիան պետք է ակտիվացնել 2 շաբաթը 1, մինչև հասնել նպատակային ցուցանիշների։ Բուժումը գնահատվում է էֆեկտիվ, եթե նկատելի է զարկերակային ճնշման իջեցում նախնական ցուցանիշներից 10-15% չափով։ Զարկերակային ճնշումը կտրուկ իջեցնելու դեպքում 20%-ից ավել դժում է սրտի երիկամների եւ գլխուղեղի արյունամատակարարումը։ Իհարկե, խոսքը չի վերաբերվում հիպերտոնիկ կրիզներին, որոնց դեպքում հարկավոր է զարկերակային ճնշումը շատ արագ իջեցնել, որովհետեւ հենց ինքը կրիզը արդեն բերում է կենսական կարևոր օրգանների արյունամատակարարման վատացման։ Եվ իհարկե զարկերակային հիպերտենզիաների կանխարգելման մասին։ Առաջնային կոչվում են այն միջոցառումները, որոնք կանխում են զարկերակային հիպերտենզիաների զարգացումը։ Դրանք են ակտիվ կենսակերպը, ֆիզիկական վարժությունները, ցածր կալորիայի սննդի օգտագործումը, աղի և կենդանական յուղի սահմանափակումը, հանգստի ճիշտ կազմակերպումը, վնասակար սովորույթներից հրաժարվելը։ Երկրորդային կանխարգելման միջոցառումներն ուղղված են զարկերակային հիպերտենզիաների թիրախ օրգանների պաշտպանությանը և սիրտանոթային բարդությունների կանխարգելմանը։ Շնորհակալություն, այսքանը։